մենք միշտ գիտեինք, որ ինչ որ մի բան լինելու է։ Միշտ գիտեինք, որ այն ամենը, ինչ այդ պահին մենք անում ենք, թե շրջափակումը, թե դրանից հետո ինչ որ այդ լարվածությունը լինի, դա լինելու է վերջինը ու դա լինելու է որոշիչը։ Դրա համար մենք ամեն գնով պայքարում ենք, ամեն գնով դիմանում ենք շրջափակմանը։ Ահա որ հույծվել էին մարդիկ շրջափակման ընթացքում։ Չծնված երեխաներ ունենք մենք շրջափակման ընթացքում, մահեր ունենք սովածություն շրջափակման ընթացքում, ու ահա որ ծանր էր կենցաղը, որովհետև ծնողները դուրս էին գալիս, ամբողջ քաղաքով պատտվում էին ոդքով, որպեսզի ինչ որ մի բան կարողանային հայթայթել իրենց երեխաները ուտեն։ Ռմբակոծությունների տակ։ Ռմբակոծություններից առաջ։ Ու հետո որ ռմբակոծությունները եղավ, այդ անսպասելի էր այն առումով, որ մենք մտածում ենք, որ հնարավոր է ինչ-որ լարվածություն լինի դիրքերում կամ բան, բայց որ լայնամասշտաբ պատերազմ կլինի, փոքրիկ Արցախի դեմ, որը առանց այն էլ ոչ մի ռեսուրս չունի էլի պայքարելու համար, ռազմական բախման համար ի նկատի ունեմ, դա չենք սպասում։ Միանգամից իջանք մեր տան ներքևի հարկ, մենք նկուղ չունեինք, նու մեր տան ներքևի հարկը մի կողմից հողի տակ էր, բայց այն երեք կողմերից հողի վրա, ու այդ չեն կարող ասել էլի, որ ապահով էր, իմիտացիա ստեղծեցինք մեր համար, որ ապահով է, ի տարբերություն մնացած հարկերի, ու իջանք ներքև։ Այդ պահին էլ ինտերնետ գրեթե չկար, շատ վատ էր աշխատում ինտերնետը, ու կապ էլ գրեթե չկար, և մենք չենք կարողանում հասկանալ ինչ է կատարվում, բոլորս ձայներից հասկացանք, որ դա պատերազմ է, բայց թե ինչ է կատարվում, ինչի համար է, որովհետև դրանից մեկ օր առաջ ակնա ասկերան ճանապարով հենց ավտոմեքենա անցավ, մենք մտածում ենք, որ այդ բանակցությունները ընթանում են, չնայած ժողովուրդը համաձայն չէր այդ բանակցություններին, մտածեցինք, որ ինչ-որ պրոցեսներ գնում են և հնարավոր չի, որ հաջորդ օրը պատերազմ լինի կամ ռազմական բախում։ Ու այդ ռմբակոծությունների տակ ամենահավորը այն էր, որ օրը երկու շաբթի էր ու կեսօրին, և շատ-շատ երեխաներ դպրոցում էին, մանկապարտեզում էին, մարդիկ աշխատանքի էին։ Չնայած ասում են, որ մենակ ռազմական օբյեկտներին են, ռազմական օբյեկտներն են թիրախավորել, բայց փաստացի մենք քաղաքում մնացանք վիրավորներ այդ օրը, հենց շենքերի վրա էր ընկել արկերը։ Օթային տագնապը մի քիչ ավելի ուշ միացավ, մենք հենց առաջին ձայներից էլ, ձայներից հետո մի անգամի իջանք ներքևի հարկ, ու ինտենսիվությունը այնքան մեծ էր, որ մենք գրեթե միջև ժամը 5-ը կամ 6-ը, մենք հնարավորություն չունենք պարզապես դուրս գալ մեր այսպես ասած նկուղից և գնալ մեր հարևանի ավելի ապահով թվացող նկուղ։ Մենք այդ ընթացքում ուղղակի տեղաշարժվելու հնարավորություն այսպես ասած չունեինք, որովհետև ձայները շատ ավելի բարձր էին, քան 44-օրյայի ժամանակ, և ինտենսիվությունը շատ ավելի մեծ էր, 24 ժամ անդադար ռմբակոծում են Ստեփանակերտը ու ամբողջ Արցախը։ Իրականում 2020 թվականին, երբ բոլորս հետ վերադարձանք Արցախ, բոլորս գիտեինք, թե ինչ գնով ենք վերադառնում տուն, գիտենք, որ ամեն ինչ հանգիստ չի լինելու, գիտենք, որ կյանքը էլ մինչև սեպտեմբերի 27-ի պես չի լինելու, ու այնպես չի, որ մենք պրոստը ճարչուն էինք կամ ուղակի գնացել ենք տուն, մենք գիտակցված կատարել ենք այդ որոշումը, ու մեր որոշման համաձայն գնացել ենք տուն, ու այս 2.5 տարին, 2 տարին կարելի է ասել, ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր բնականոն հունը կյանքի ապահովեինք, ինչպես որ նմանեցնեինք մաքսիմալ այն կյանքին, ինչպիսին որ կար, ու տեղ-տեղ կարծես թե ստացվում էր, նույնիսկ պատկերացնում ենք, որ կարող ենք երջանիկ լինել, չնայած շատ զգուշ էինք ապրում ամեն առումով, որովհետև չգիտենք մեր դիմացինի հետ ինչ ողբերգություն է կատարել ու մեկ կորցրել, ինչ է կորցրել, մենք սովորեցինք շատ զգուշ ապրել, բայց այդ զգուշ կյանքի հետ էլ նաև շատ զգուշ երջանիկ լինել։ Որքան մնացիք այդ թաքստոցում? Մնացինք մինչև ժամը 5-ը կամ 6-ը, ու դրանից հետո արագ դուրս եկանք ու գնացինք հարևանի նկուղ, այնտեղ էլ գիշերեցինք, ու
մի փոքրիկ, այսպես ասած, նկուղում մի քանի ընտանիք էր հավաքվել, ու ամենավատն էլ այն էր, որ մի քանի ընտանիքի հենց ում որ տուն կար, այդ ընտանիքի տղան էլ էր այդ պահին դիրքերում, ու ոչ մի լուր չկար, անհասանելի էր, համ այդ տղայի մայրը վախենում էր զանգել, որովհետև մտածում էր, որ կթիրախավորի, ու բացի դրանից էլ մենք հոսանք չունեինք ու հեռախոսները նստում էին, զարյատկաները նստում էին ու անջատվում էին։ Մենք հեռախոսը անջատում էինք ու ժամը 1 միացնում արագ Telegram-ը թերթում, տեսենք ինչ նորություն կա, ինչա որ, ինչ որ բան որոշվելա թե չէ, հետո նորից անջատում հեռախոսը։ Ու տենց բոլորով, որովհետև զարյատկան չէր պահում այդքան ու մենք էլ չգիտենք հոսանքը երբ կվերականգնվի։ Ու դրանից հետո էլ 4-ից 5 օր նվազագույնը մենք չունեինք հոսանք։ Մենք ավտոմեքենաներից էինք հոսանքի դնում հեռախոսները, ով որ կարողանում էր։ Ու այդ մի հեռախոսով էլ զանգում էինք բոլորին, տեսնենք ով ինչպես է։ Ու երբ հենց համացանց էի մտնում, իմ ծանոթները կամ անծանոթները տեսնում էին, որ ես օնլայն եմ, ու կապ չունի ծանոթեր այդ մարդը, թե անծանոթ, միանգամից գրում էր, բա մեր բարեկամները, բա այս շրջանից տեղեկություն ունեք, ես էլ փորձում եմ ինչ-որ տեղեկություն գտնել ու իրանց էլ հանգստացնել։ Ես ընդհանրապես չեմ կարողանում հրաշեշտ տալ ոչ մեկին։ Մենք միշտ ընկերներով գնում ենք ու շրջագայում ենք ամբողջ Արցախով, որպեսզի ավելի լավ ճանաչենք մեր հայրենիքը, ու վառելիք էլ չկար, որ մենք գնանք, շրջագայենք, բայց այդ ամենի հետ նաև մենք վերակառուցում ենք եկեղեցիներ։ Մենք Հակոբհավանքում էինք ամառը, և այնտեղ բարեկարգման աշխատանքներ էին անում լիքը կամավոր մարդիկ, պարզապես առանց ոչինչի, ով ինչ կարողացել է գտել է, հավաքել էինք և վառելիք, և չգիտեմ, ամեն ինչ հավաքել էինք ու գնացել բարեկարգելու Հակոբհավանքը, որովհետև հասկանում ենք, որ հոգևորը դա այդ պահին այն ամենն էր, ինչ մեզ պահում էր ու ինչ մեզ չէր թողնում, որ հետ կանգնեինք մեր արժեքներից։ Ու այդ ամեն ինչից հետո, 9 ամսյա շրջափակումից հետո, կիսասոված, հյուծված ու հոգնած ժողովուրդը բախվեց պատերազմի։ Սեպտեմբերի 19-ին, կեսօրին, սովորական մի բլոկադային կեսօր, որ ոչ մի բան չկար, ոչ ուտելիքի համար, ոչ ինչ-որ անելու համար, սկսվեց պատերազմը։ Մենք Արցախից դուրս ենք եկել սեպտեմբերի 27-ին, բայց բոլորը արդեն պատերազմից հետո պատրաստվում էին դուրս գալ, որովհետև ոչ ոք թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ ապրել չէր պատրաստվում, ոչ մի պայմանով։ Վառելիքի խնդիր կար։ Մենք մի շաբաթ ուղիղ վառելիք ենք փնտրում, ու ոչ միայն մենք, բոլորը, որովհետև վերջին ամիսների լիակատար շրջափակման ընթացքում Արցախի բենզին չկար ու մարդիկ, գազ չկար, գազը անջատված էր դեռ շատ վաղուց, ու բենզին էլ չկար, ու մարդիկ իրենց ապահովության համար պատկերացնում էին, որ ինչ-որ բան կլինի, ու միջև գորիս էր բոլորի ավտոմեքենաների մեջ, վառելիքը հերիքում էր միջև գորիս, որովհետև ավել չկար ու օգտագործված էր այդ ամեն, ու պաշար էլ չկար, որ համալրեի։ Դրա համար բոլորը այդ պահին զբաղված էին վառելիքի հայթայթմամբ, ու վառելիք այդ օրերին չկար, պապաս մի շաբաթ ուղիղ ամբողջ օրը դուրս էր գալիս տնից ու վառելիք էր փնտրում։ Ու այդ ընթացքում, որ արդեն վառելիքը բերել էին ու հանձնել բենզալցակայաններին, այնտեղ շատ ահավոր վիճակ էր, որովհետև մարդիկ տարբեր խնդիրներից դրթված գնում էին ու ժամերով կանգնում էին, որպեսզի իրենց հերթը գար ու իրանք վառելիք ստանան։ Պապաս մեկ օր շուտ այդ դեպքից 6 լիտր գտել էր բենզին ու բերել էինք, ուրախացել էինք, որ մենք մի քիչ բենզին ունենք, բայց դե բնականաբար էդ էլ չի հերիքելու միջև գորիս, մենք պետք է էլի գնայինք ու հայթայթեինք, ու պապան ասեց, որ ահավոր շատ լարված վիճակ կա բենզալցակայաններում, ու ինչ մի ցանկացած սխալ գործողության հետևանքով կարող է պայթյուն լինել այդ բենզալցակայաններում, ու այդ օրն էլ, պայթյունի օրն էլ, պապաս ու եղբայրս գնացել էին ու հերթում կանգնել, իրանք 4012 էրորդ համարն էին, որ հերթում պետք է կանգնեն, ու իրանց հերթը 4012 էրորդն էր, իրանք սպասում էին հերթի, ու մենք գիտենք, որ իրանք բենզալցակայանի հերթում են, ու ես այդ պահին զանգ ստացա, որ
ուրա պապատ ու աղբերդ, ասում եմ, գնացել են վարելիքի հետևից, ասում է, այդ մարդը ասում է, որ բենզալացականում են, ասում եմ, ոնց որ քաղաքի վերևի, ասեց զանգի ու ճշտի լավ են, ասում եմ, բանա եղել ու չի ասում այդ մարդը, բայց ես ձայնից հասկանում եմ, որ ինչ-որ մի վտանգավոր բանա եղել։ Ես արագ զանգում եմ, պապան չի վերցնում, նորից եմ փորձում, չի վերցնում ու աղբորս եմ փորձում, շատ երկար պահում եմ այդ լարվածությունից, երկար պահում եմ զանգերը ու վերջապես վերցնում, ասում եմ, լավ է, ասում է, ահա, բանա եղել։ Այդ օրներ անձրև էր գալիս ու կայծակ է, շատ ուժեղ ու այդ դղրդյուներ էր, որոտի ձայներ էին ու մենք լսեցինք այդ որոտի ձայնը, ասում եմ, տանը ես ու մաման էինք, պատրաստվում ենք, մեր իրերը հավաքում ենք, ասում եմ, մամ, այս սովորական որոտի ձայն չի, որովհետև սենց վիբրացա եղավ, սենց տանը ինչ-որ վիբրացա եղավ, ասում եմ, այս սա սովորական որոտի ձայն չի, մամա ասում է, կարողա դու ես քեզ ուղակի բան անում, նու տրամադրել, որ ինչ-որ վտանգավոր բան կլինի։ Հիմա հետ զանգում եմ այդ մարդուն, ասում եմ, ինչ եղել է, ասում է, բենզալացական է պայթեր։ Ու ես հասկանում եմ, որ այն ձայնը, որ ես լսել եմ, այդ սխալ չեմ, այդ որոտի ձայն չէր։ Ու այդ ընթացքում բոլորը շատ ահավոր վատ վիճակում էին, այն մարդում նկուղում էինք մենք, որ ասում եմ, տղայից ձայն չկար, այդ տղան վերջապես եկել էր պատերազմից հետո ու մեկ էր բենզալացականում էր այդ տղան։ Ու այդ կինը արագ եկավ մեր տուն, ասում է, բա չեմ կարողանում զանգեմ, չի վերցնում, ու զանգերը ոնց որ գնում են, բայց չի վերցնում, ու ես գիտեմ, որ ինքը հենց այդ բենզալացականում է, ու ինքը ամուսնու հետ արագ վազեց դեպի այնտեղ, այնտեղ ահավոր վիճակ էր, մոխիր, ահավոր վիճակ էր, ոչ ոքի չէին թողնում, որ գա, որովհետև մի ավելի մեծ ստրես էր, ու բայց ծնողները չեն լսում ոչ ոքին, գնում էին, փնտրում էին իրանց երեխեքին կամ երեխաները փնտրում էին իրանց ծնողներին, հիմնականում պապաներին, որոնք ենտեղ էին, ու մի կերպ գտավ մեր հարևանուհին, գտավ իր տղային, վարված, ձեռքերը, դեմքը վարված, մինչև հիմա էլ իրան այստեղ հիվանդանոցում է այդ տղան, վիրահատել են մի քանի անգամ, շատ ահավոր վիճակ է, մենք չգիտեինք ինչով կարող ենք օգնել, այդ ինչ պետք է լինի, օրինակ մարդկանց տանը, ոչ դեղ ունեինք, ոչ մի բան, այդ 9 ամսյա շրջափակման ընթացքում կիսադատարկ տներ էին բոլորի տները, բայց մենք ասեցին, որ այնտեղ նաև սպիտակեղեն է պետք, մենք արագ հավաքեցինք մեր տնից սպիտակեղենու ու ոտքով, վառելիք չկար, որտեղ աշարժվեն, ոտքով տարանք հիվանդանոց ու հիվանդանոցում ահավոր վատ վիճակ էր, որովհետև վիրավորները պայթյունից շատ-շատ էին ու շատերի կյանքին վտանգ էր սպառնում, որովհետև այդ աժոգ այրվածքները շատ խորն էին ու ահավոր ցավ էր զգում, որովհետև մարդիկ էլ չէին դիմանում այդ ցավին, դեղեր էլ չկար, որ օգներ մարդկանց դիմանալ այդ ցավերին, ու մի խոսքով շատ դաժան վիճակ էր հիվանդանոցում այդ պահին, մարդիկ ինչով կարողանում էին, օգնում էին իրենց ավտոներով, չնայած վառելիք նորից եմ նշում չկար, որովհետև շատ մեծ խնդիր էր այդ վառելիքը, մարդիկ գիտեին, որ 3 լիտր օրինակ բենզին կա իրանց ավտոյին, բայց գնացին այդ մարդկանց հանեցին, ու որ այդ տեղափոխվելու անհրաժեշտություն կար, իրանց ավտոներով տեղափոխեցին ու խցանումներ էր ահավոր, որովհետև արդեն մարդիկ դուրս էին գալիս ու Պիտաչոկից, Ստեփանակերտի Օղակաձև այգուց, մինչև Հակարի կամուրջը խցանում էր, ու այդ շարասյունը ավտոների հենց Պիտաչոկից էր, այդ ճանապարհներ հենց հիվանդանոց տանող ճանապարհներ, ու ոստիկանները գիշեր ցերեկ աշխատում էին, որ բան տեղափոխում էին այդ ավտոները, նաև հրում էին, որպեսզի տեղափոխեն, որպեսզի ազատեն ճանապարհը ու կարողանան վիրավորներին տեղ հասցնել։ Մենք ուղիղ մի շաբաթ բենզինը փնտրում էինք ու պապան ամեն անգամ առավոտը գնում էր բենզինը գտնելու, երեկոյան որ չէր գալիս, մեր արդեն իրերը հավաքած, ասում ենք, այսօր էլ ենք մեր տանը գիշերելու, ու տենց 6 օր, ու որ պապան վերջապես գտավ այդ բենզինը, դե այն ժամանակ արդեն ինչ-որ նաև խուճապային տրամադրություն կար, որովհետև լիքը մարդ արդեն հատել էր ու լիքը մարդ էր հենց կանգնած, օրինակ, քաղաքի մազի կամուրջի մոտ, որ քաղաքից արդեն դուրս ես գալիս, որ բարձրանաս դեպի Շուշի, այդ մասում կանգնած 7 ժամ կանգնում էին մարդիկ, ու մենք պատշգամբից նայում էինք, որ ու սպասում էինք, որ ավտոները որ շարժվեն, մենք էլ ավտոմեքենայով դուրս գանք, ու
հենց տեսանք այդ շարժը, մենք էլ դուրս եկանք, հասկանում ես, որ դուրս գալու հնարավորություն հիմա է, ու հիմա դուրս ես գալիս, բայց այս ամեն ինչ ինչ տեսնում ես, արդեն վերջին անգամն է։ Այդ ընթացքում արդեն չես կարողանում մտածել, բախվում են քո մտքերը ապրելու ու քո մեջ քոնը պահելու։ Մենք դուրս եկանք, բայց չենք պատկերացնում, որ այդ ճանապարհը այդքան դաժան կլինի։ Մտածում ենք, որ ամեն վատը արդեն անցյալում է ու հիմա պրոստը պետք է տրամադրվենք ու առաջ գնանք։ Բայց չենք պատկերացնում, որ գաղթի ճանապարհը, չեմ սիրում օգտագործեմ այդ բառը։ Ուղղակի Արցախը Հայաստանի կապող ճանապարհը այդքան դաժան, ծանր ու երկարատև կլինի։ 32 ժամ մենք ճանապարհ ենք եկել ու ճանապարհին երևի փորձություններով լի ճանապարհ էր։ Ճանապարհին եւ ծննդաբերում էին, եւ մարդ էր մահանում ճանապարհին, եւ մենք տեսնում ենք, որ ավտոներ կային, որոնք չդիմակայեցին այդ ճանապարհին, անսարք վիճակում էին ու մարդիկ իրենց ավտոները թողել էին ու ամենակարևոր իրերով, մի պայուսակով, ոտքով շարունակել են ճանապարհը։ Մի մարդ եկավ, մեզ մոտեցավ, սենց արագ-արագ ասում է, աղջիկս ծննդաբերում է, խնդրում եմ էլի թողեք արագ անցնեմ ու գնամ, ու ավտոներով ինքնակազմակերպվեցին մարդիկ ու ավտոներով այնպես դասավորվեցին, որ իրենք կարողանան այդ հանդիպակաց ճանապարհով այդ ավտոն կարողանար դուրս գնալ, ու գնաց այդ ավտոն, բայց հետո որ ու մտածեցինք, որ երևի ամեն ինչ լավ է, այդ աղջիկը արդեն հասել է հիվանդանոց ու այնտեղ նորմալ ծննդաբերել է, բայց հետո որ մենք այդ ճանապարհը անցանք ու տեսանք ինչքան երկար ճանապարհ է ու ինչ անմարդաբնակ վայրեր են էլի, ու հասկացանք, որ այդ աղջիկը հաստատ ճանապարհին ավտոյի մեջ է ծննդաբերել։ Հենց մտանք Գորիս, մեծ առաջինը, որ ուզում եմ ասեմ, շատ ջերմ դիմավորեցին, որի համար շատ շնորհակալ ենք, նույնիսկ ծխախոտ էին տալիս, գիտեին, որ այդ մարդիկ 9 ամիս է ծխախոտ չեն ծխում, դրա համար ըստ առաջին անհրաժեշտության իրերի հետ, սննդի հետ նաև ծխախոտ տվեցին, ու այնտեղ ասեցին, դու կենկինոյի աղջիկն եք, ասում եմ, հա, ու լիքը մարդիկ կան, որոնք նայում էին Արցախի հանրային հեռուստատեսությունը, ու հիմա էլ նաև ցանկություն են հայտնում, որ անընդհատ հետաքրքրվում են, բայց չեք վերաբացվելու, բայց ձեր հաղորդումները չեք շարունակելու, դե ես էլ ասում եմ, որ դեր ամեն ինչ քննարկման փուլում է, դեր ամեն ինչ հնարավոր է, ոչինչ չի բացառվում։ Ես լրագրող եմ, աշխատում եմ, արդեն 5 տարի աշխատում եմ Արցախի հանրային հեռուստատեսությունում, եւ իմ չափով փորձում եմ աշխարհին, Հայաստանին իրազեկ դարձնել Արցախում տեղի ունեցող իրադարձություններին։ Վերջին շրջանում մենք Զարմանք երկիր հաղորդաշար ենք նկարում, ու այդ շատ սիրվեց եւ Արցախի հեռուստադիտողի կողմից, եւ կարծում եմ դրսում, ինչու եմ ասում կարծում դրսում, որովհետեւ արձագանքները շատ են, բայց ես գիտեմ, որ շատերը բարբար չեն հասկանում, եւ մենք այդ հաղորդաշարի ընթացքում էլ այնպես էինք անում, որ միքսանենք բարբարը ու գրականը, որպեսզի այն մարդիկ, ովքեր ընդհանրապես բարբար չեն հասկանում Արցախի, հասկանան, ինչ եմ ես պատմում, տեղեկատվական մասը, իրազեկման մասը ես էի տանում, այսինչ եկեղեցին, այսինչ թվականին ա եղել գյուղի պատմությունը, բան գրականով, իսկ իմ գործընկերը Սասունը ավելի շատ կոլորիտ էր ներկայացնում, կոլորիտ էր փոխանցում ու բարբարով էր անում հաղորդումը։ Հենց առաջին տունը, որը մենք տեսնում ենք թաղամաս մտնելիս, դա այս տունն է, Նիկոլ Դումանի տուն թանգարանը։ Վերջին եթերը մեր սարերը հեռուստական բուրջն էր,
Արցախի հանրային հերոստատեսությունը հենց ռմբակոծության տակ էր աշխատում։ Ուղղակի այդ օրը նաև խփեցին Բուլուխանի վրա, որը հերարձակման կայանն էր, եւ արդեն մարդիկ հնարավորություն չունեին հերոստատեսություններում տեսնել Արցախի հանրայինու, բացի դրանից էլ հոսանքել արդեն չկար, եւ նաեւ ռեպորտաժներ էին պատրաստում ու տեղադրում YouTube-յան, Facebook-յան ալիքում, որպեսզի մարդիկ իրազեկված լինեն, թե ինչ է կատարվում Արցախում։ Ամեն կերպ փորձում էր իր աշխատանքը պահել Արցախի հանրային հերոստատեսությունը։ Մենք լիք կադրեր ունենք, որոնք վավերացրել ենք հենց ռմբակոծությունների տակ, նկուղներում մարդիկ ինչպես են պատսպարվում։ Լիքը բաներ այդտեղ պահվում էր արխիվում, թվայնացված տարբերակով, բայց լիքը բաներ կար, որ միայն կամերաների, ժապավենների մեջ էր, եւ այդ ամենը չենք հասցրել այնտեղից դուրս անել։ Փառք Աստծո, բոլոր հարազատները ողջ ու առողջ են, բայց ունեմ լիքը ծանոթներ, ընկերներ, որոնք անմահացան եւ պատերազմի ընթացքում եւ Չարաբաստիկ պայթյունի զոհ դարձան։ Ես միշտ ասում եմ, որ հայրենիքի կորուստը լիարժեք զգացին այն մարդիկ, ովքեր հարազատի կորուստ չունեցան։ Ու միշտ ասում եմ, որ Երանի մեզ տեղահանեին ռմբակոծության ընթացքում, ու մենք այդ ժամերը չունենայինք մեր տանը հրաժեշտ տալու, մեր տանը քաղաքին հրաժեշտ տալու համար, որովհետև ես պտտվում էի տնով, իմ սենյակով, ու հասկանում էի, որ այս վերջին օրն է, որ ես ստեղ եմ, ու ես ընդհանրապես չեմ կարողանում հրաժեշտ տալ ոչ մեկին, թե մարդկանց, թե, չգիտեմ, իմ սիրած խաղալիքներին, թե կուս կոտրած դեռ փոքր տարիքից, ու հիմա հայրենիքիս եմ հրաժեշտ տվել ու մեր տանն եմ հրաժեշտ տվել։ Այդ ամենածանր պահերն էին, ու ես ու ընկերուհիս նախորդ օրը, մեր արդեն տեղահանվելու նախորդ օրը, գնացինք ու պտտվեցինք ամբողջ Ստեփանակերտով, գնացինք, գրկեցինք տատիկ պապիկը, ու ոտքով քայլեցինք ամբողջ քաղաքով, տեսնում էինք մարդիկ, ովքեր հուսահատված վիճակում էին ու եկել էին պրոստը վերածննդի հարապարակում նստել ու չգիտեին իրանք ինչով պետք է գնան, ավտոմեքենա չունեին ու այդ ժամանակ դեռ ավտոբուսները չկան, որ գրանցում էին մարդկանց ու որ ավտոբուսներով հանեին։ Մենք միշտ երազում էինք շատ մեծ հեքիաթային տուն ունենալ, ու պապաս մեր համար կառուցեց այդ տունը, 3 հարկանի մեծ տուն էր, մեր բակում ու մեծ բակով, բակում 2 շուն ունեինք, կատուներ ունեինք, ու մաման այնտեղ նամակում գրելա, որ այս տունը կառուցել ենք սիրով, ու եթե ինչ-որ մեկը բացի ու մտնի, խնդրում եմ հարգանքով մոտենալ այս տանը, ու պարզապես դուք էլ ապրեք մեջը, դուք էլ սիրով ապրեք այս տան մեջ, մի ավիրեք այս տունը։ Եթե մենք հիմա դուրը բանալիով բացենք ու մտնենք, մենք կտեսնենք իդեալական մաքուր տուն, այնպիսի տուն, ոնց որ նոր փակել են գնացել աշխատանքի ու հիմա էլ աշխատանքից հետո եկել են ու տեսել։ Մարդն իր տուններ ունենալ ուզում, ուղիղ դեմ դիմաց Արարատին, և մարդավայել ապրել էր ուզում, և մոտիկ լինել իր արմատներին։ Մարդ ուզում էր իր հողի վրա բարդի ունենալ ու արագիլ։ Մարդ ուզում էր հայրենիք գնալ, պանդուխտ չմնալ ու տարագիր։ Արևածագին նա արթնանում էր, նախաճաշում էր, գնում գործի, բայց տան կարոտը անվերջ ապրում էր, և իր ողջ կյանքը թվում էր սին։ Կարոտյան մահ ցավը սրտում, կարոտ էր ջրին, կարոտ էր հողին, և իր կարոտն էր տանում դրտում։